Հավտան ու մայ զանվա մարդ, կի համեշա տանտանը հոյ բոշուկող տաշկիլ մեկ ունատ, ին աբատաս մին գիրիվ տաստ, բախշի դա բաս սոլի ճավոնան, կանցերտի շոմի սիտորա հորո, բարպոն ամոյատ, կի դար օն, Ֆիրուզա Հաֆիզովա, Սարվինոս Յուսուֆի, Սիրոջիդին Ֆոզիլով, Շահրոմի Աբուբակր, Շաբնամի Սոբիրի, Հաբիբա Դաուլատովա, Շահրի Օր Դաուլատով, Շահզոդի Դավրոն, Տախմինա Օդինայվա, Մանիժայ Սաբո, Ռուզիբեկի Ֆայզալի, Ռամազոնի Սալիմզոդ, Բեհրուզ Միրզոև, Ռահմիայի Այուբի, Ջուրաբեկի Ահմադ Ջոն, Մադինա Վախայրի Դինի Շարիֆ, Իշտիրոկ Մեկուլանդ, Բիստու Շաշումի Մայ, Սուատինուստա, Դար Մեհմուն Խոնայի Շերատոն, Սար Պարաստոն, Ստուդիայի Սիմո, Վաշիրկատի Օրույշի Ֆլորա Դեկոր, Շերիկոնի Բարնոմա, Ստուդիայի Ջիլո, Բուրհոն Սաֆարով, Բողդարի, Կոն, Վատաջ Մյուզիկ, Տելեֆոն Բարոյի Դամոս, 92 427 56 56.